Դարձյալ պիտի փառք տանք Տիրոջը, որ այսպիսի օր կա, հիշարժան օր, որը մեզ հիշեցնում է, որ գոհանանք, իրոք մեր երախտագիտությունը հայտնենք մեր արարչին, մեր Տիրոջը և մեր Փրկչին։ Սաղմոս 103-ի երկրորդ համարը այսպես է ասում. «Օրհնիր Տիրոջը, ով իմ անձը, և նրա բոլոր բարիքները մի մոռացիր»։ Մի քիչ տարօրինակ համար է, որովհետև ուղված չի դիմացինին, ուղված չի երկրորդ, երրորդ մի անձի, այլ Սաղմոս երգուն ինքն իրեն է ասում, «Օրհնիր Տիրոջը, ով իմ անձը»։ Կարծես թե ինքն իրեն պարտավորեցնում է, որ չլինի թե մոռանաս և Աստծուն օրհնությունը, գոհությունը չտաս։ Ուրեմն, գոհանալը և օրհնելը հիշելու, վարժվելու և պարտականության հետ էլ մի տեսակ կապ ունի։ Գոհանալ, երախտագետ լինել, շնորհակալ հոգի ունենալ, ինչ լավ հատկություն է։ Բայց եկեք խոստովանենք, որ շատ անգամ մենք մեզ չենք կարողանում այս բարձունքի վրա պահենք, որտև իրոք, որ մեր կյանքի շատ պարագաների մեջ մենք սկսում ենք դժգոհել, բողոքել, գանգատվել, տրտնջալ, նեղանալ, մրտմրտալ, փնթփնթալ, քրտմնջալ և այլն։ Ծանոթ են չէ այս բառերը։ Այսինքն մենք ավելի շատ ուֆ և աֆ ենք անում, քան թե սրտանց ասում ենք «Փառք ես Տեր Աստված, այս օրվա մեջ ինձ տված բոլոր օրհնությունների համար»։ Գիտեք, հաճախ մենք չենք գնահատում այն, ինչ ունենք, մինչև որ չենք կորցնում դա։ Կորցնելուց հետո է միայն, որ իրական արժեքը մենք կարողանում ենք հասկանալ, բայց քանի դեռ ունենք, մեզ թվում է, որ ինչ կա, որ սովորական մի բան է, և կորցնելուց հետո միայն հասկանում ենք, որ մենք մեծ արժեքներ ունեինք Աստծուց ձեռի տրված։ Եվ ընդհանրապես ձեզ գաղտնիք ասած չեմ լինի, որ ասեմ, կյանքում ամենաթանկ բաները, որ հայրն է, մայրն է, եղբայրն է, քույրն է, կյանքն է, այս բնությունն է, Աստված է, Աստծո խոստումներն, այս թանկ բաները ձրի է տրված մեզ։ Մենք ոչ մեկս դրամ չենք վճարել հայր մայր ունենալու, եղբայր քույր ունենալու համար, և շատ թանկարժե կամ անարժեք բաներ, որոնք արժեքը շատ բարձր է և չենք կարող վճարել, արդեն իսկ Աստված մեզ տվել է ձրիորեն, որպես նվեր։ Ճիշտ է, որ կյանքի մեջ անհավասարություններ կան, և դրանք դժգոհության կարծես թե պատճառներ կարող են լինել, բայց Խրիմյան հայրիկ կաթողիկոսը այսպիսի գեղեցիկ խոսք է ասել, ասում է, մարդիկ հավասար են ծնվում, անհավասար են ապրում, և ի վերջո հավասար են մեռնում։ Ուրեմն ծնունդը և մահը ինչ է, հավասար է։ Մեջտեղի մի քիչ վերև ներքևը ոչինչ, թող մեզ չդժգոհեցնի, այլ փառք տանք Աստծուն, որ Աստծո մոտ աչառություն, ջոկողություն երբեք չկա, և Աստված մեզ սիրում է հավիտենական սիրով։ Դավիթ թագավորը 119-րդ Սաղմոսի 62-րդ համարի մեջ այսպիսի խոսքեր է ասում. «Կես գիշերին վեր եմ կենում, որ քեզանից գոհանամ քո արդար իրավունքների համար»։ Մենք երբեմն մեր քունը փախցնում ենք վատ լուրերից, դժվարություններից, առավոտվա ծանր բերը մեր առջև ունենալով, երեկվա դժվար օրը մեր ուսերին ունենալով, Դավիթ թագավորը կես գիշերին վեր էր ելնում, որպեսի գոհանար Աստծուց, ինչի համար, քո արդար իրավունքների համար։ Աստված իրոք, որ արդար իրավունք պիտի տեսնի, և նրա մոտ երբեք անարդարություն չկա։ Սկսիր Աստծուն շնորհակալ լինել նրա համար, ինչ ունես, և նա քեզ կտա այն, ինչ որ քեզ պետք պիտի գա հետո։ Նախ ունեցածիդ համար շնորհակալ եղիր,
որպեսի վաղվանն էլ ստանաս և դարձյալ շնորհակալություն հայտնես, ճիշտ մանանայի նման է, որ ամեն օր պետք է առնեին, ուտեին, փարկտային, հաջորդ օրը նորից պետք է գնային, բայց եթե 2-3 օրվա, այսինքն մի հավաքելով ուզենային մի քանի օր ուտեին, չէին կարող, ամեն օր պետք է հավաքեին և փարկտային, սկսենք և Աստված մեզ պիտի օրհնի, Հովանես ոսկեբերան անունով մեծ աստվածաբանը այսպես է արտահայտվել. Քեզ հետ վատ բան է պատահում, գովաբանիր Աստծուն, որ այդ վատը հեռանա քեզանից։ Քեզ հետ լավ բան է պատահում, փառաբանիր Աստծուն, և այդ լավը կմնա քեզ հետ։ Երկու դեպքում էլ ինչ, փառաբանիր, վատի դեպքում վատը կհեռանա, լավի դեպքում այն կշարունակի քեզ հետ լինել։ Գող լինել աղքատին հարուստ է դարձնում, իսկ դժգող լինելը հարուստին աղքատ է դարձնում, ասել է Բենջամին Ֆրանկլին։ Ուրեմն գող լինելը ամեն դեպքում շահավետ է, օգտակար է, մեր կողմն է, շարունակենք գող լինել։ Մեկը նկատեց, որ իր ընկերը, իր կնոջը շատ լավ խոսքերով է դիմում։ Կյանքս, մեղրս, հրեշտակս, մարալս, ջերանս, չգիտեմ, էլ ինչ եք ասում, դուք ասեք։ Ամեն օր մի տեսակ լավ խոսքեր, մի օր ասեց, շատ լավ է, որ կնոջիցդ այդքան գոհ ես և սիրում ես, ինձ կասես գաղտնիկը ոնց ես կարողանում այդքան գովել կնոջդ, լավ անուններ ասելով։ Չէ, ընկերն ասեց, իրականում կնոջս անունն եմ մոռացել, ասեց, դրա համար տարբեր լավ բառեր եմ ասում, մինչև որ հիշեմ հես մի քանի ամիսա, չեմ կարողանում հիշեմ։ Անշուշտ մենք պետք է գող լինենք, ոչ թե միայն լեզվով, հապա նաև, ասեք, սրտով։ Մեկը դրախտ գնաց, և հրեշտակը տարավ ցույց տվեց դրախտի վիճակը, և տեսավ մարդիկ շատ ուրախ են, երջանիկ են, ամեն բան գեղեցիկ էր, և տեսնելուց հետո ասեց, իսկ կարող եմ մի հատ էլ դժողքը աչքիս ծայրով նայեմ, որ տարբերությունը ինչ է տեսնեմ, շատ եմ լսել, բայց տեսնեմ։ Հրեշտակն ասեց, այո, ցույց կտամ քեզ դժողքը։ Դժողքը տարավ ցույց տվեց, մարդը նայեց, տեսավ, որ նույն պայմաններն են, գեղեցիկ ամեն ինչ, չորս կողմը, բայց ի տարբերություն դրախտի ուրախ և երջանիկ դեմքերի, դժողքում մարդիկ դժբախտ էին։ Ինչ է տարբերությունը, հարցրեց հրեշտակի։ Տարբերությունը այն է, ասեց, որ այս դժողքի մեջ ապրող մարդիկ գիտեն, որ այնտեղ ավելի լավ է, և չեն կարողանում երջանիկը զգալ, գոհ զգալ, որտև ուրիշ ավելի լավ տեղ կա, ուր իրենք հավիտյան չեն կարող մտնել։ Ի տարբերություն դժողքի այս մարդկանց, մենք երջանիկ ենք, ինչու, որտև այդ լավ տեղը մեզ համար դեռևս, ասեք, բաց է և հնարավոր։ Աստված այսօր ամեն տեղ մարդկանց հրավիրում է, որպիսի ձրիաբար գան առնեն, փրկությունը ունենան և շնորքով երկինք մտնելու իրավունքը ստանան։ Շատ չանցած սիրելի եղբայրներս և քույրերս, այստեղ նստածներս մեր աչքերը պիտի բացենք ուրիշ երկրի մեջ, ուրիշ քաղաքի մեջ, երջանիկ օրեր պիտի ապրենք, ուրեմն մենք այդ լավ տեղից զրկված չենք։ Ամբողջ տիեզերքը, ստեղծագործությունը Աստծուն է փառաբանում։ Եթե միայն բնությանը նայեք, կհիանաք, թե ինչպես է բնությունը արարչին, լույսին ձգտում և իր փառաբանությունը տալիս։ Սաղմոս 19-ի առաջի համարը, որ հայտնի համար է, ասում է, երկինքը Աստծո փառքն է պատմում, և երկնքի հաստատությունը հայտնում է նրա ձեռքի գործերը։ Երկնքի հաստատություն այստեղ, որ գրված է, ծննդոց 1:8-ի մեջ նույն բառն է գրված, ուր ասում է հաստատության վերևի ջրերը հաստատության ներքևի ջրերից բաժանեց, և հաստատությունը երկինք կոչեց։ Այսինքն, այս առաջին երկինքը, աստղային երկինքը, հրեշտակների բնակարանը, մինչև Աստծո բուն բնակարանը, ինչ որ տեսնում ենք և չենք տեսնում, Աստծուն են փառաբանում։
Հայտնություն 4:11-ն ասում է. «Արժանի ես Տեր ընդունելու փառք եւ պատիվ եւ զորություն»։ Ինչու՞։ «Որովհետեւ դու ստեղծեցիր բոլորը եւ քո կամենալով ստեղծվեցին ու գոյություն ունեն»։ Ուրեմն արժանի ես առնելու փառքը, պատիվը, զորությունը քո ստեղծագործության կողմից։ Գիտեք, մենք շատ անգամ խապված ենք լինում եւ դրա հետևանքով փառք չենք տալիս Աստծուն։ Բացատրեմ ինչպես։ Մի քույր, որ վանքում էր ապրում, շարունակ տրտնջում եւ դժգոհում էր, որ երբ որ ոչխար էր մորթվում եւ խաշնամա էր եփվում, իրեն կարծես թե վատ կտորներ եւ քիչ էին տալիս։ Եվ քույր էր, քանի որ չէր տեսնում, միշտ բողոքում էր, եւ բողոքը վանահորը հասավ, եւ հոգեւոր առաջնորդն ասեց. «Չէ, մենք այս հարցը պիտի լուծենք, այս քույրի դժգոհ սիրտը, գոհունակ սրտի պիտի փոխենք»։ Եւ մի օր ամբողջ մի գառնուկ եփեցին եւ ամբողջությամբ քույրի սեղանի վրա դրեցին։ «Սա մեր կողմից քեզ է», ասեցին եղբայր, «այսօրվա քո ճաշն է, նվերենք տալիս, կարող ես ուտել»։ «Ինչ է»։ «Մի ամբողջ գառնուկ է», ասեցին, շոշափեց եւ տեսա, որ ամբողջ մի գառնուկ միայն իրեն են տվել։ Այս անգամ իր մտքի մեջ մտածեց եւ ասեց. «Եթե քույրին մի գառնուկ են տալիս, բա իրանց ինչքան են վերցրել»։ Միևնույն է, եթե սիրտը չի փոխվում, եթե սրտի դիրքը չի շրջվում, ունենալու եւ չունենալու հարց չի գոհունակությունը։ Մեկը կարող է քչով գոհանալ, ուրիշ մեկը կարող է շատով չգոհանալ։ Մեր սիրելի Սամվել եղբայր Փամբակյանը գեղեցիկ մի խոսք էր ասում, ասում էր. «Քիչը Աստծո օրդնությամբ շատ է, շատը առանց Աստծո օրդնության», ասեք, «քիչ է», եւ սա իրական օրենք է։ Ուրեմն գոհանանք մեր ունեցածով, երբեք չտրտընջանք, չքրտմնջանք, չդժգոհենք, որովհետև Աստված դեռ լավագույն բաները առջևում է պահել։ Աստված մեր արարիչն է, մեր Տերն է եւ նաեւ մեր հրկիչն է։ Էլ ի՞նչ պիտի անել, որ չի արել։ Եսայ 43:13-ի մեջ հետեւյալն են կարդում. «Նաև վաղուց ի վեր ես նույնն եմ, եւ չկա իմ ձեռքից փրկող. Ինչ որ ես անեմ, ոչ ոք չի կարող արգելել»։ Աստուն ոչ ոք չի կարող արգելել։ Հիսուսն ասեց Հովանու 15:5-ի մեջ. «Առանց ինձ ոչինչ անել», ասեք, «չեք կարող»։ Ակորինթացից 12:6-ի մեջ են կարդում. «Եվ ներգործությունները զանազան են, բայց Աստված նույնն է», կամ «նույն Աստվածն է, որ ամենը ամենքի մեջ ներգործում է»։ Ուրեմն ամեն լավ բաները միմիայն Աստծո կողմից է, որ գալիս է մեզ։ Այո, բաներ կան, որ մեր կյանքի մեջ դեռ մեր ուզածով չի, դեռ լավագույնը չի, եւ այդ էլ սпасելու դասը պիտի սովորենք, որպեսզի սпасելով առնենք եւ արժեքը հասկանանք։ Ես հիշում եմ, մի անգամ մեր բարեկամներից մեկի տունն էինք եւ հայրը դրամներ հանեց բաժանեց, երևի ռոճիկ էր ստացել, եւ փոքր տղային մի հատ $100, ասենք, որ պատկերացնենք, $100 տվեց, մյուսներին 5-5 10-10 դոլար տվեց։ Ես փոքրիկը սկսեց լացել, ասեց. «Իմը մի հատ է, իրանցը 2-3 հատ է»։ Պապան էլ ձեռից առավ, 10 հատ մի դոլարնոց տվեց, ուրախացավ, հիմա իրանը 10 հատ էր, բայց ի՞նչ եղավ, իրականում իր 100-ը 10-ի իջավ։ Երբեմն մենք էլ այդպես խռովկան ենք, առանց հասկանալու, որ Աստված ինչի փոխարեն մեզ ինչ է տվել։ Համոս Ահյան անունով մի բանաստեղծ, շատ հայտնի, գեղեցիկ խոսքեր է գրել գոհ լինելու մասին, եւ շատ սիրեցի։ Բանաստեղծությունը կոչվում է «նեղվում եմ», «նեղվում եմ»։ «Նեղվում եմ, խփում են կրծքիս, ես գոհ եմ, իրենք են դժգոհ»։ «Ներում եմ, նստում են գլխիս, ես գոհ եմ, իրենք են դժգոհ»։
առնում են ու ետ չեն տալիս, ես գոհ եմ, ասեք, իրենք են դժգոհ, մեռնում եմ, երբ ուշ են գալիս, ես զոհ եմ, իրենք են դժգոհ։ Ցավոք սրտի կյանքում այսպիսի պարագաներ են լինում, մենք բողոքելու տեղը իրենք են բողոքում, գիտեք, հայերս մի խոսք ունենք, ասում ենք, սելը ճռալու տեղը, սել որն է ճռում, բայց ծանրությունը սելի անիվների վրա է։ Ոչինչ, կլինեն պարագաներ, որ մեզ անարդար կթվա, կլինեն կյանքի մեջ իրավիճակներ, որ մեր արածը չի գնահատվի, երբեմն կլինեն վիճակներ, երբ որ մենք կմտածենք, ես արեցի, բայց պատասխանը չստացա, այդ պարագաների մեջ էլ շարունակենք գոհություն տալ Աստծուն և փառաբանել։ Մի անգամ մի գեղեցիկ թռչուն հավանոցի մոտով էր անցնում և տեսավ հավերի կյանքը, նա խանձեց և ասեց, Տեր Աստված, էլ ոնց քեզ փառք տամ ես, ամբողջ օրը կերի ետևից եմ, ման եմ գալիս, չգիտեմ, ես կողմ եմ տալիս, այն կողմ վտանգներից եմ անցնում, որ մի կտոր կեր գտնեմ, այս հավերի կյանքը հլնայ, առատ, օրը քանի անգամ առջևները լցված, ավելացած կերը նույնիսկ չեն էլ ուզում ուտեն, և Աստված ասեց, մի շաբաթ մնա ատեղ, կտեսնես ինչ կլինի, հետո կխոսենք, երբ որ մի շաբաթ այս թռչունը նստած հետևում էր հավերի կյանքին, այդ ուտելուն, հանգստին, շաբաթվա վերջին տեսա, որ հավերի մեկ-մեկ հավատերը տարավ և սկսեց մորդել։ Երբ որ սա տեսավ, ասես, չէ, Տեր Աստված, շատ շնորհակալ եմ, որ ես այս հավերի նման չեմ։ Ուրիշ մի գեղեցիկ պատմություն կասում է, երբ որ Տեր Աստված աշխարհը ստեղծեց, ագռավը, տեսնելով թութակին, գունավոր, գեղեցիկ թութակին, նախանձեց, և ասեց Տեր Աստված, ախր, այս ինչ անարդարություն է, հլը իմ գույնն այս, սև, սև, տգեղ, այս թութակի գույները նայում, նայում ես չես կշտանում, լավ Աստված ասեց, ուզում ես քո գույներն էլ այդպես անում, հա ասեց, ինձ էլ գունավոր դարձրու, գույները տվեց վրան, շատ գեղեցիկ դարձավ, մի քանի ժամ չեր անցել, որսորդները բռնեցին, և տարան վանդակի մեջ գցեցին, և այդ օրվանից հասկացավ, որ ավելի լավ էր, որ ինքը մնար սև և ազատ, քան թե այսքան գեղեցիկ, գունավոր և բանտարկված։ Ուրեմն, սիրելիներ, մեր վիճակների համար ինչ անենք, փառք տանք Տիրոջը։ Վատ խոսքա չեմ ուզում ասեմ, ավելի վատին նայելով փառք տանք, գիտեք, երբեմն ասում են, փուշը մատը տա մտել, փառք տուր, ասում, որ աչքդ չի մտել, չէ, այդ կողմից չգնանք, բայց ինչ որ ունենք և մանավանդ ինչ որ խոստացված է մեզ, դրա համար անվերջ փառք տանք և գոհանանք Աստծուց։ Հիմա ովքեր Աստծուց գոհ են, թող ձեր բարձրացնեն։ Դժգոհ մարդ չկա։